The importance of the partnership is that in principle the future Այս համագործակցության կարևորությունը թվայնացումն է եւ թվայնացման միջոցով մարդկանց կյանքի որակը բարելավել նոր հնարավորություններ ապահովել է Ես կարող եմ ասել, որ համագործակցության ու բանակցությունների process-ը տևել է 2 տարի, եւ կարող եմ ասել, որ այս 2 տարվա ընթացքում մենք ականատեսն ենք եղել այն բանին, որ Ucom-ի ղեկավար կազմը եւ առաջնորդները շատ ռազմավարական մոտեցում են ցուցաբերել, բոլոր դետալներում խորացված մոտեցում են ունեցել, եւ այսօր երբ ունենք մենք համագործակցությունը, մեր խնդիրն է ուշտալ հզորացնել Ucom-ին պատրաստել 5G ցանցին եւ դրա լուծումներին